Առանձնազրույցի հիմնական նկատառումը իմ եղել է այն, որ քանի դեռ ծառայողության խնդիրը Երևանի քաղաքացիական դատարանում չի լուծվել, լուծում չի ստացել, կարգապահական վարույթները պետք է սահմանափակել կամ զերծ մնալ այդ հիմքով կարգապահական վարույթների հարուցումից կամ պատիժ նշանակելուց այն պարագայում, քանի դեռ օրենսդրորեն լուծում չի ստացել, որովհետև կային որոշակի տարիների ընթացքում ձևավորվել էին այնպիսի միտումներ, մեկ ասում էին էլեկտրոնային արդարադատություն կներմուծվի և դա մի մեծ հատված գործերի կկրճատի, մեկ ասում էին դատավոր կավելացվի, չգիտեմ, հիմա էլ են այդպիսի խոսակցություններ տանում և չեմ բացառում, որ այս մի փորձը միգուցե հաջողվի, շատ ուրախ կլինեմ իմ նախկին կոլեգաների համար, բայց հիմնական իմ խնդիրը այն էր, ինչ ես բարձրաձայնել եմ նաև հրապարակայնորեն, նաև առանձնազրույցներում լրագրողների հետ ինտերվյուների ընթացքում։ Արձագանքը պարոն Անդրեասյանի ի՞նչ էր, այսինքն ձեր այդ բարձրաձայնումը ինչպես ինք արձագանքեց։ Ինչպիսին էր արձագանքը, ես կարողջի հետնում ես։ Դու չարց եք բարձրացրել, այսինքն ես համար կարոնակ է, դա ինքը պետք է ողջուն էր այդ բարձրաձայնական մոտեցումը։ Ես չեմ կարող բարձրաձայնել այն, ինչ պարոն Անդրեասյանի հետ առանձնազրույցում լսել եմ, բայց համենայն դեպս ինչպես հետագա ընթացքից տվեց, իմ առաջարկը, իմ հորդորը այս մասով մնաց անհետևան։ Արդյունքին Աշխարհ, եթե դուք չեք կարող բարձրաձայնել կամ չեք ցանկանում բարձրաձայնել, ապա ինքնաբացառիկ հայտնած դատավորը պիտի հանրությանը հասանելի դարձնի, թե կոնկրետ ինքը ինչու է ինքնաբացառիկ հայտնում, հիմքը ո՞րն է։ Ձեր կարծիքով այդպես է Անդրեասյանը պարտավոր էր բացահայտել, թե ինչու է ինքնաբացառ։ Այսպես պատասխանեմ, ես իր տեղական էի, ես կբարձրաձայնեի և կհրապարակեի այդ պատճառը։